Երգչուհի դերասանուհի Նարինե Մկրտումյան նորերս հրապարակել է իր ծնողների մասնակցությամբ կադրեր։ Որպես կանոն նա նման հրապարակումներ հաճախ չի անում, դրանից նա գրել է. «Սիրում եմ ձեզ»։ Ավելեք, որ Նարինեն բավականին ակտիվ է համացանցում, նա հաճախ է Instagram-ին հարցո-պատասխան կազմակերպում հետևորդների հետ։ Վերջերս դրա շրջանակներում նրան հարցրել էին, թե որն է եղել իր կյանքի ամենամեծ դասը, ինչպես նաև ում կողմից։ Նարինեն պատասխանել է, որ այն ստացել է մայրիկի կողմից, նամաս ատվել ու շատ ծեծ ատվել, սուտ խոսելու համար։ «Ճշտախոս ու անկեղծ եմ, անգամ ամենացավոտ իրավիճակում», նշել է վերջինս։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։